Կյանքը շարժում է, այն տիեզերքի գոյության պայմանն է, մենք սովորել ենք շարժումը դարձնել արվեստ, արվեստը մշակույթ, համերն էլ շարժում ունեն, որոնք ճիշտ համադրության մեջ պար են գալիս քիմքում, դառնում խենթ հրավառություն, համի հրավառություն, համի ուժն այս անգամ արվեստի և համերի, պարի և ընկերության հանդիպման խաչմերուկում է։ Համի ուժերի խաչմերուկում ես հանդիպում եմ ամենասիրելի ու հարազատ մարդկանց, իմ ընկերներին ու այնպիսի արտիստների, որոնց հետ նույն հարթության վրա կանգնելը միայն հաճույք է և շատ կարևոր փաստ, իմ կյանքում գոնե այդպես է։ Մեր սիրելի Ռուբենն է, Մուրադյան, գիտեք, վաստակավոր է և ամենակարևորը, իր վաստակավոր արտիստի կոչումը իսկապես ծանր աշխատանքով է վաստակել։ Ու քանի որ մենք հոգում ենք նրա ֆիզիկական, հոգևոր, մարմնական առողջության մասին, ես հիմա համի ուժի շրջանակներում պատրաստելու եմ պարզ կոկտեյլ, որը վստահ եմ յուրաքանչյուր տանտիրուհու տանը կա, մենք սիրում ենք էլ այսպիսի տարօրինակ միքսեր, ու հիմա ինչ եմ առաջարկում։ Քանի որ եթե պահք պահող կա կամ եթե բուսակեր է ձեր տան մարդը, դուք կարող եք լցնել ուղղակի ջուր, եթե չունեք տանը, ասենք թե նուշի կաթ, կոկոսի կաթ, սոյայի կաթ, պետք չի կաթ, եթե չունեք, կարող եք լցնել ուղղակի ջուր, բայց մենք ունենք նուշի կաթ, ես լցնում եմ մի քիչ նուշի կաթ, մի քիչ շատ լցնեմ, շատ սարքեմ, թող բոլորը խմեն։ Ես անպայման լցնում եմ կունջուտ, սա շատ լավ է ոսկրային մեր համակարգին, նաև կալցիում է բոլոր օգտակար նյութերով և այլն, որ դու լավ պարես, որ քո սպարտակը վայելենք մինչև վերջ։ Շատ պետք չի, որ շատ չթանձրանա, և կունջութը ունի մի քիչ յուրահատուկ, սպեցիֆիկ համ, որը կարող է շատ չափազանց ակտիվ լինել, և իհարկե սովորական հայկական բանան։ Հայաստանում են աճեցրել։ Ո՞ն, ամեն ինչը, կունջութը, նուշի կաթը, ամեն բան։ Հիմա ես ձեզ ասեմ մի բան, կունջութը ջրի հետ խառնած, բլենդով անցկացրած, հիանալի կաթ է ստացվում և իսկապես առավոտյան նաև երեխաներին կարող եք տալ։ Ռուբ, ես ինչու եմ այս հյութը սիրում, ասա։ Ինչու։ Ես նախաճաշող չեմ առավոտները, իսկ այս տարբերակում մենք ունենում ենք հնարավորություն սննդարար ուտելիք ունենալու, օգտակար սննդարար, հագեցնող ու միևնույն ժամանակ չես ծանրանում, բայց քո օրգանիզմը աշխատում է, ստանում է իր էներգիան ու ամեն ինչ ընտիր ընթանում է։ Ուղղակի որպեսզի մի քիչ ավելի թարմացնի մեր ըմպելիքը, մի հատիկ սառույց կարող ենք գցել, փակել և էլի։ Ահա, ինքան եմ ծանրացում մեզ փոքր արածը, իբր բան։ Հա շորդ, սա իմ ամենօրյա ըմպելիքն է Ռուբ։ Քանի որ ես քեզ խոստացում։ Դե բայց արագ էր։ Շատ արագ։ Օգտակար։ Շատ։ Շատ կալորիապես նաև հագեցած։ Ու շաքար չկա մեջը, բնական։ Ու ամենակարևորը բնական։ Բնական, ինչը կա բնական, դու կարող եք մի կաթիլ վանիլին ավելացնել, մի կաթիլ եմ, որ չնչին։ Դուք կարող եք մածունով սանել, եթե պահուց ընթացքի մեջ չեք կամ տանը ունեք։ Գնացինք մեր սուրճի սեղանի մոտ։ Գնացինք։ Ծնունդով իսկական արտիստ, տեսակով չհոգնող, չհանձնվող, հիանալի մարդ, էությամբ շարժման հրաշագործ։ Հենց այսպիսին է Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետի պրեմիեր, բալետային թատերախմբի ղեկավար, բազում հեռուստատեսային նախագծերի վարող Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռուբեն Մուրադյանը, իմ վաղեմի հարազատ ընկերը թե կինոյում և թե իրական կյանքում։ Մարդ, որի հետ ցանկացած թեմայով զրուցելը հաճելի է միշտ, իսկ համի ուժի շրջանակում պարի, արվեստի ու ճիշտ սննդակարգի մասին խոսելը նաև անհրաժեշտ։
Այ հիմա Ռուբ վերջապես բարի գալուստ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, հա, այնտեղ շատ էր աղմուկը, բուրըն աշխատանքային process էր։ Կարևոր բան էինք պատրաստում, շնորհակալություն հրավերի համար, շատ ուրախ եմ, որ այսօր հյուրընկալվել եմ քեզ մոտ։ Ես եմ շատ ուրախ, որ թեկուզ այս փոքր առիթով էլի հանդիպեցինք։ Համի ուժի ընթացքում մենք տարբեր խոհանոցներ ենք տեղ քննում, քննարկում եւ հետաքրքիր հարց առաջացավ, ինչ են ուտում պարողները։ Բայց սպասի, մինչեւ պատասխանելը պիտի պայման դնեմ։ Ազնիվ եւ անկեղծ։ Վայ, միմիայն, բայց եթե խոսում ենք, ուրեմն պետք է խոսենք ազնիվ ու միմիայն անկեղծ։ Նախ շատ ինդիվիդուալ է կախված բնությունից, դու էլ շատ լավ գիտես, որ ամեն մեկի բնությունը տարբեր է։ Հա, չաղացող։ Մարդիկ կան, որ հա, օրվա ընթացքում գուցե 3 անգամ են ինչ-որ ուտելու փորձ ունենում, բայց նախաճաշից բացի ճաշից, ընթրիքից, նույնիսկ ուշ ժամի կարող է կեսգիշերին որոշեն ուտել, բայց ոչ մի փոփոխություն նրանց արտաքին տեսքի հետ չի կատարվում։ Հա, կան նման երջանիկ մարդիկ կան։ Իսկ մարդիկ կան, որոնք որ շատ ակնհայտ է դա անդրադառնում, շատ այսպես տեսանելի է նույնիսկ նրանց արտաքին տեսքի վրա, որ ինչ-որ մի բան հաստատ համը հանել է, ինչ-որ չափից դուրս ինչ-որ մի բան է տեղի ունեցել։ Տղաների առումով կարամ հանգիստ ասեմ, որ չի ասի, որ բոլոր նախատիր ինչ-որ հատուկ սննդակարգ են պահում կամ տենց հաշվի են առնում։ Հիմնականում մեր աղջիկներն են քաշվածները։ Գնահատեք մեզ։ Ընկերների շարքում, մեր արտիստների շարքում կան աղջիկներ, որոնք որ ներկայացումներից առաջ շատ ֆանատիկորեն է մոտեցում, գուցե օրերով ոչինչ չուտեն։ Ջերով կամ ինչ-որ մի բանով կամ գուցե նմանատիպ ինչ-որ նախաճաշանման մի բան պատրաստեն, խմելու տեսքով ինչ-որ մի բան օգտագործեն ու օրվա ընթացքում երբևէ ոչ մի բան չուտեն։ Գալիս է լարվածությունից, գալիս է ներկայացման ծանրաբեռնվածությունից, մեծ պատասխանատվությունից ու նաև չափից շատ ֆանատիկորեն մոտեցումից։ Չնայած որ մեր մասնակցության դեպքում Այդ ճիշտ բան է։ Նայած էլի ինդիվիդուալ, որտեղ մեծ դու ֆիզիկական մեծ աշխատանք ես կատարում ու դու պիտի սնվես, չէ՞։ Իհարկե պետքա սնվես։ Դու ինչ ես ուտում օրինակ։ Միս։ Ամեն ինչ, միս, մսակեր եմ, սիրում եմ համեղ միս ուտել, բայց վերջերս սկսել եմ ձուկ չեմ ուտում, մենակ ձուկն եմ սկսել վերջերս արդեն ձկան հետ եմ ընկերություն անում։ Առանց ձկան, Միշտ ինձ այդ հոտն է բան է, բայց հիմա կան այդպես քթով ձկներ առանց հոտ։ Դու մի սարքի, ես կսարքեմ, դու կեր։ Պայմանավորվեցինք։ Առանց հոտի ձկներ։ Չէ, բայց որ ասեմ, գիտես, հակառակը նույնիսկ։ Ներկայացումից հետո միշտ առիթ ա լինում երբեմն ընկերներով ինչ-որ միտեղ գնալու կամ հյուրախաղերով վերջին շրջանում թատրոնում այդ մշակույթն էլ է շատ ողջունելի, որ ակտիվացել է, մենք կարողանում ենք մեզ թույլ տալ հրավիրել արտիստների, որոնք որ գալիս են Հայաստան, բայց չտանենք մեր հայկական խոհանոց, բան ներկայացումից հետո ընդ որում շատերի մոտ առավոտյան հետ վերադարձը թռիչքը, բայց չտանենք միտեղ հյուրասիրենք, որ մենք խորովածով, առավոտ լուսադեմին, լուսադեմ արդեն պատրաստ, միակ անպայման մեր հայկական մշակույթը, անպայման։ Ու նույնիսկ հենց այդպես ամբողջ գիշերն արթուն, լավ ուրախություն, լավ շփում, տպավորություններ, շատ վառ տանում ենք հյուրանոց, մի անգամից վերցնում են ճամփորդներն ու գնում են Հայաստանից շատ տպավորված։ Ռուբ, ոնց էր քեզ իմ պատրաստած ըմպելիքը։ Ընտիր։ Ասեմ, որ նախ բացի օգտակար լինելուց նաև շատ համեղ է, անկեղծ ինձ համը շատ դուր եկավ ու ինձ նաև շատ տպավորեց, որ շատ կարճ է պետք։ Արագ, կարճ, ոչ մեկ չի կարող ասել, ես ժամանակ չունեմ նախաճաշ, մենք հաստատ չենք կարողանա ասել։ Ընդհանրապես պետք է ցանկություն։ Ու մնացած բոլոր բաղադրիչները, որ տանը լինի, կարողանանք պատրաստենք, նախորդ մտածված։ Ձեր տանը կինդ ինչ է պատրաստում ու երեխեքի հետ ամենասիրած ձեր ուտեստը որն է։ Որտե՞ղ ընտանիքով նստում ուտում եք։ Ինքն էլ է շատ սիրում համեղ ուտել ու այդ հագեցած մի քիչ sense խոհանոցներին ավելի այտենց համեմունքներին շատ կողմնակից է, սիրահար է։ Հիմնականը մսեղենի հետ է շատ լավ ստացվում։ Անկեղծ այնց միս է պատրաստում, որ sense հալվում է բերանումս ու միշտ հետաքրքիր է ոնց երբեմն մատմա, բայց չգիտեմ ինչեր ավելացնում այնտեղ լիմոնն է թե ինչն է առնում։ Ինքն է ամբողջությամբ անում։ Ինքն է այդ ամենի գլխավոր մեղավորը, մենք էլ արդեն վատ ենք սովորել։ Պատրաստի գալիս ու թե աղջիկս թե ես, հա, եթե համեղ բան չի լինում, արդեն տենց մոտ չեն գնում սեղանին։ Ռուբ, իսկ քո մայրական տանը որն էր գլխավոր ուտեստը ձեր տան, հայկական խոհանոցից։ Տիկին Մարինեի դոլման լեգենդար, որ բոլորը պետք է փորձեն անպայման, սպասը անմահական, որ ինձ միշտ երբ տան այդ հնդկաձավարով պատրաստված հնդկաձավարով թե ձավարով։ Հենց հնդկաձավար։ Գրեչկայով ուղղակի գրեչկա, չէ, ուղղակի գրեչկա, երբ տան։ Ես երբեք չեմ հրաժարվում եւ սպաս, երբ տան, երբեք չեմ հրաժարվում։ Բայց սպասը անմահական է։ Չնայած
Գիտես, բոլորս էլ ասում ենք, չէ՞, մեր մամաների ձեռքը, մեր մամաների պատրաստած է լրիվ ուրիշ է, բայց անկեղծ բաներ կան մամայի այդ խոհանոցային ցանկում, որ ոչ միայն մենք, այլ մեր տարբեր եղբայրների ընկերները, իմ ընկերները, մեր բարեկամությունը, որ միշտ առանձնացնում է։ Մամայի պասրոց դոլման, ճաշատեսակները, որ բոլորն են շատ լավ ամառային, այնտեղ հապուրներ կան, սպասի մասին խոսք չկա, որ անմահական է միշտ։ Մաման հայտնի է իր խոհանոցով անկեղծ, մեր շրջապատում շատ հայտնի է։ Ջերմ համբույրներ, պաչիկներ, ջերմ ողջույններ ու այս օրինակ պասուցի վրա ես տեսար ես շատ եմ սիրում պասուց տոլմա ու մամաս էր սարքում անհավանական համեղ, դանդաղ, մանր խոսում էր։ Իսկ թթու դրած էր պատրաստում, անպայման։ Կաղամբը պարտադիր։ Եթե թթու դրած կաղամ չի, դա չգիտեմ ինչ է, ինչ որ։ Կաղամբով տոլմայա ոչ, ուրիշ բան է։ Ու մանր աշխատում էր այդ սիսերների հետ, հատիկները, դանդաղ իր համար, առանց ինչ որ շփթփ բաների։ Ու շատ երևի այդ իր մարմանդ հոսանքի պես տարածվում էր այդ ուտեստների վրա որ սա։ Մեծ փորձ ունես, վստահ եմ, որ դու ինձ հետ կհամաձայնես։ Ասա որ դա այդպես է, ուտելիքին պետք չի ուղղակի որպես ուտելիք մոտենալ։ Դա մշակույթ է։ Այսինքն դու այնտեղ միևնույն է, այդ որ ասում են մեր մամաների կողմից այդ ջիգյարը, այդ սերը, այդ ջերմությունը փոխանցվում է ուտելիքին։ Կարևոր է շատ թե դու ոնց ես պատրաստում եւ կարևոր է ում համար ես պատրաստում, նաեւ սա էլ է կարևոր կետերից մեկը։ Հետևաբար կարծում եմ այդ գաղտնիքը նաեւ դրանից է։ Չնայած որ ամենը բաղադրիչների մեջ ինչ-որ մի բան կա։ Երբ որ դու ունես օրինակ արդեն դրված ներկայացումների շարք ու շտապ պետք է նիհարես, չգիտեմ, կամ պարզ է, չէ՞ որ պիտի թեթևանաս ավելի քաշով։ Ոնց ես դա ստանում։ Եվ ինչը չի կարելի ուտել այդ ժամանակ կատեգորիկ, հենց քո օրգանիզմի համար։ Դե միշտ ոչ միայն ապարելու համար, այլ միշտ ուշ երեկոյան չի կարելի ուտել, եթե գոնե քնելուց 4 ժամ առաջ, մենք դա կարևոր է։ Դե մեր դեպքում նկարանները ուշ վերջացել է, դու ամբողջ օրը նկարանման ես եղել, ոնց կարելի է ժամը 12-ին կամ 1-ին մտնել տուն մի բան չուտել։ Մի ուտելիքի ժամ է, գիշերը 1-ին։ Չէ, իմ դեպքում այդ դուրս է գալի օրակարգից, որ պետք է անպայման հետևել, որ ուշ ժամերի չուտեմ ու ֆիզիկական աշխատանքն է իրականում այդ մարզավիճակին բերում, ծանրաբեռնվածությունը, թե նայես ոնց ես դու այդ ընթացքում ինչ գրաֆիկով ես աշխատել, բայց հիմնականում որ ասեմ ինչ որ մի բան չի կարելի ուտել, դա սուտ կլինի։ Եթե արագ է պետք նիհարել, ապա քաղցրը, շաքարը առհասարակ եւ այն ինչ որ վերաբերվում է ալյուրին։ Այսինքն հաց դա կլինի, մակարոնեղեն դա կլինի, այն ինչ որ կարճ ասած ալյուր կա այդ ամեն ինչի մեջ, այդ ալյուրը կամ շաքարը, ինչ որ շաքարը, բնական ճանապարհով մերկով կարելի է շաքարը։ Հա, ֆրուկտոզայով։ Ահա, հստակ։ Եթե դու կարողանայիր լինել խոհարար ու ուզենայիր պատրաստել ինչ որ, բայց գիտեմ որ դու չես պատրաստում։ Ինչ կուզեիր սովորել պատրաստել։ Մի օր կխնդրեմ հուսով եմ չի մերժի վարպետին, Հրաչ Քեշիշյանին, որ միս պատրաստել սովորեցնի ինձ steak, որտեղ թե Ներսոն, թե դու ու էլի մեր շրջապատում մեր ընկերների շատերը շատ են գովում Հրաչ Քեշիշյանի steak-ը, դրանց էլ ստացվեց, բայց հուսով եմ որ կսովորեմ։ Իր բադնելը, այդ նույն իր ազդրնելը, այդ նույն իր սարքած ամեն ինչ հիշում ես նկարանների ժամանակ, որ ուշանում նույնիսկ ժամը 1-ին պետք է արդեն սկսվեր նկարանումը, բայց մենք 1:40 կարող էինք սկսել, 2-ին կարող էինք սկսել, որովհետև Հրաչը ստեղծագործում էր այնտեղ ու հետո որ գալիս էր ընդմիջման ժամանակը նորից շարունակում էր ստեղծագործել, բան շատ համով ձեռքեր ունի։ Ու ամենասարսափելին կինոյում ուտելու տեսարաններն են, որ այնքան համեղ է սարքում դասավորում ու գեղեցիկ մատուցում է, որ գոնե խաղացքոդերը տարվում ես այդ ուտելով ու մեկ էլ պարզում է քո դեկորը էլ չկա, կերել են բոլորս։ Դե հա, բայց միս հաստատ շատ կուզենամ պատրաստել, դե խորովածը կարծում յուրաքանչյուրին հարգող հայ տղամարդ պիտի պատրաստել իմանա։ Իսկ ես գիտեմ խորովածը։ Ինչու՞ ոչ, հաճախ նաև դե երբ տարածքում չեն լինում։ Ֆանտաստիկ։ Պատրաստում։ Մսի հետ կապված կուզեմ, դե խոհանոցը ախր անկեղծ իմ համար մշակույթ է ու դրան պետքա շատ պատասխանատու լուրջ մոտենալ։ Միս որ հաստատ պետք է պատրաստել սովորեմ։ Ռուբ ջան, ես անչափ շնորհակալ եմ, որ դու ունեցար մի քիչ գոնե ազատ ժամանակ ու կարողացար քո բազում գործերի մեջ կիսել այդ ժամանակը մի փոքրիկ ըմպելիքի ու սուրճի սեղանի շուրջ։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար ու բազմիցս մենք համոզվել ենք, որ նման շրջանակներում գոնե կարողանում ենք իրար տեսնել ու շփվել։ Ավաղ ժամանակակից աշխարհում ժամանակը ինչքան էլ արագ է ամեն ինչ կատարվում է շուրջ, ցավոք սրտի ժամանակն շատ արագ է անցնում։ Շատ լավ է, որ կա նման առիթ
Գոնը նման առիթներով հանդիպում ենք ու շփվում ենք։ Շատ էի կարոտե։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ձերոնց բոլորին ջերմ ողջույններս, նորից արգանքներս տիկնոջդ, մայրիկի ու ամբողջ ընտանիքին։ Խոհանոցային մշակույթը երկխոսություն է եւ համային փոխանակումը էլի երկխոսություն է։ Եթե այդ երկխոսությունը ճիշտ հիմքով է ընթանում, ուրեմն հաստատ համը կլինի ամբողջ ուժով, շերտերով, բացված եւ հավերժ իշխող։ Պարը մարմնի լեզուն է, համը քիմքի պոեզիան։ Երկուսն էլ արտահայտում են մարդու ներքին աշխարհը առանց խոսքերի, բայց շատ խոսուն կերպով։ Ինչպես պարողն է իր կեցվածքով եւ շարժումներով պատմում մի ամբողջ պատմություն, այնպես էլ համային զգացողությունները բացահայտում են զգացմունքների մի ամբողջ տիեզերք։ Պարն ու համը, մեկն իր շարժումով, մյուսն իր համային գունապնակով հանդիպում են արվեստի խաչմերուկում։ Ստեղծելով համի սիմֆոնիա, հանդիպում են որպես երկու կարոտած էություն եւ խոսում, բայց խոսում են սրտի լեզվով։ Կարեն Ճաղարյան, արվեստաբան, պարող, մեր համապար դարձավ, պարի համ դարձավ, համի ուժ դարձավ։ Համապարի ուժը դարձավ։ Եվ համապարփակ ուժ դարձավ։ Այո։ Գոր համեցեք։ Մենք մի քիչ ուրախ ենք շատ, ես անձամբ շատ ուրախ եմ, որովհետև մենք գտնվում ենք բառից բուն եւ լայն իմաստով արվեստանոցում։ Սա Լեո եւ Պարոնյան փողոցի խաչմերուկում գտնվող մի արվեստով լի վայր է, որտեղ արդեն նոր կոնցեպտով մարտից կարող ենք վայելել համադամ համեղ կերակուրներ, բացառիկ մթնոլորտ, հիանալի մեր գոլեգային Կարեն Ճաղարյանին, պարող, արվեստաբան, դերասան, նաև արդեն արվեստանոցի տնօրեն, կարող եք ասել սեփականատեր, եւ Գորը, շեֆ խոհարար, շեֆ, очень приятно, Գոր ջան, ես առաջարկում եմ, որպեսզի մենք Կարենին խնդրենք ինքը սկսի պատրաստել կրակի պահը, չէ՞ մենք ունենք բարբեկյու ունենք խորովածեղեն։ Այո, էսա կպատմի ինձ թվում է Գորը։ Հա։ Որովհետեւ պատմի ես գնամ այդ անը։ Հասկանանք, թե համի ուժով այսօր ինչ տոն ենք ունենալու համային առումով այստեղ։ Շնորհակալություն։ Կարեն ջան։ Գնամ այնտեղ բարեմ միջև։ Մի քիչ էլ ես տեսար ոնց վալսով մտան, իմպրովիզ։ Այո։ Սովորեք։ Գորբա մենք չենք ոչ մի տանգո բան, ոչ մի բան։ Չէ, բարելուց հեռու եմ։ Okay։ Լավ։ Հիմա Գոր, դուք մասնագիտությամբ խոհարար եք։ Քանի տարվա։ Իմ փորձը շատ քիչ է, ես մի ասեք։ Տարիները կապ չունեն։ Այո, հա։ Բայց միշտ բախտս բերել է, լավ տեղեր եմ աշխատել, սովորել եմ 20 թվից եմ այս ամեն ինչի մեջ, 19-ից, 20-ից, բայց sense միշտ լավ տեղեր։ Գորջան ահագին է, մի 5 տարուց կլինի 10 տարի։ Այո։ Ուսամ ավելի շատ բարձունքներ։ Վստահ եմ։ Ինչ համեղ բան եք մեզ համար նախատեսել այսօր։ Ճիշտ ասած իմպրովիզ ենք արել, հայերին բնորոշ կանանչիներ ենք ընտրել։ Ու կանանչ աջիգայով թեթև sense սպասային սալատ ենք փորձել ստանանք։ Հիանալի է։ Մեզ պետքական նյութեր են ու պահոց շրջանն էլ է, անգամ եթե պահքից դուրս ենք, կանաչ աղցանը իմ սեղանների մշտական ուղեկիցն է։ Վիտամինը, որը մեզ շատ է պետք։ Եվ բջջանյութ է, եւ ձեր ասած վիտամին է, եւ համեղ է, ես սիրում եմ։ Գոր, ինչով ես ձեզ օգնեմ։ Ինչ բարոյական պատրաստված եկել դրել լված է։ Այո, սա արել ենք։ Ինչ անենք, ասեք։ Աղցան, կոտեմ 25 գրամ, մաղադանոս համեմ սամիտ 10 գրամ, թարխուն ռեհան 5 գրամ, էդմամե, այսինքն կանաչ սոյայի շոգեխաշած ունդեր 20 գրամ, պեկան ընկույզ 20 գրամ, ծիրանի չիր 30 գրամ, սալորի չիր 30 գրամ, ձիթայուղ մոտ 10 գրամ, ծովի աղ, սև պղպեղ և կանաչ աջիկա 60 գրամ։ Տանը մենակ դուք եք սիրում պատրաստել։ Տունը չեմ պատրաստում։ Այսինքն դուք գնում եք տուն, համով բաներ եք ուտում։ Ես հոգնած գնում եմ տուն, հիմար արդեն պատրաստի ուտելիք էլի։ Գոր, պատմեք, խնդրում եմ։ Ինչն է հայկական խոհանոցում ձեզ համար ամենաթանկ բանը։ Ես հայկական թարխունը ու ավելուկը դա վերջն է, չէ՞։ Համաձայն եմ։
Դուք ավելուկով ճաշը ոնց եք սարքում, դասական ավանդական։ Չէ, ես կրեմ ապուր եմ փորձ ստանամ, տրյուֆելով ու Ովելուկով, շատ կայֆ է։ Տրյուֆելը հետը։ Հա, շատ համով։ Համեցեք փորձեք։ Բայց ինչ լավ բան եք ասում, բայց ոչ ձեթով, չէ։ Չէ։ Այսինքն իսկական չափով։ Տրյուֆելով, հա։ Մաքուր ձեռքերով մտնելու եմ աղցանի մեջ, եւ խնդրում եմ ինձ չասել, այ ձեռնոցները, ինչպես կարելի է, այդպես կարելի եւ այդպես է կարելի։ Այո, մեր մաման որ տունը հաց է սարքում, ուտելիք է սարքում, ոչ մեկ, դա համը հենց այդ է։ Հենց այդ։ Պատմեք ինձ, խնդրում եմ, պատմեք ձեր սոուսի մասին։ Կանանչ աջիկա է, ոնց է աջիկան պատրաստում։ Աջիկան եփվում է երկար։ Չէ, մենք իրան մի քիչ ենք եփում, հիմնականում սոխը, հետո ու փորձել ենք կանանչիներով ստանանք ու կանանչ գույն։ Մեջը կա մի քիչ սխտոր, մի քիչ թարխուն, մեջը կա մի քիչ մաղադանոս, էլ ինչ կա։ Սամիտ։ Սամիտ, քիչ է սամիթը, ձեթ, ձիթայուղ։ Ճիշտն ասեք, դժվար է պատրաստել, երբ որ նկարահանում են։ Ներվայնացնում եմ, չէ։ Բայց ինչ անեք հարա գործն, ես չեմ դուք։ Ճիշտն ասեք, հələ այդ ձեր ուժեղ ձեռքը դրեք ձեր խղճին։ Եսի։ Բա դժվար կյանք է։ Ուրեմն մենք հիմա համեմում ենք գորի պատրաստած շատ համեղ ընդգծված հայկական թանձրուկով, որը որ բաղկացած է։ Եկեք թվարկենք։ Համեմ, թարխուն, մաղադանոս, կանաչ սոխ մի քիչ սխտոր, շատ չնչին սխտոր է։ Ձիթայուղ, պեկան, ընկույզ, մեջը կա նրա։ Հա։ Պեկան։ Օ, դրա համար է մի տեսակ թանձր, ոչ թե շատ ջրիկ։ Ամենակարևոր բանը ինչն է, համի ուժում, պրոցեսի հաճույքը, գոր, ասեք, ես ընդունում եմ, որ մենք պատրաստում ենք, որ վերջում համով ուտենք, նստենք ընկերներով, վայելենք, կամ ձեր այցելուները գան վայելեն։ Մեզ պետք է տամ ինչը հաճույքով անել։ Դու պատկերացնես զզվելով կտրտես։ Երբեք համով չի լինի ոչ մի բան։ Եթե ինչ-որ մի բան սիրով չես անում, երբեք լավ չի ստացվում։ Ընտիր, մեր շեֆ խոհարարը Գորը այսօր մեզ համար պատրաստել է կանաչ աղցան։ Համի ուժի այս էտապում այսքանը, տեսնենք մեր Ճաղարյանը ընկերը ինչ է անում, որովհետև խորովածը անպակաս պետք է լինի ու մենք պետք է հասկանանք ինչպես ճիշտ օգտագործել ժամանակը, տեղանքը եւ իհարկե համերը ճիշտ միասին համաձուլել։ Գորջան, զգացված եմ շատ, որ ձեր ժամանակից մեզ տրամադրեցիք։ Այնքան լավ է սեղմում ձեռքդ, որ զգում ես էլի համի ուժը։ Ձեռքի ուժը։ Գնացինք։ Ժողովուրդ, մենք գտնվում ենք արվեստանոցում։ Մեր ընկերը Կարենը Ճաղարյան շատ հյուրընկալ մարդ է եւ մեզ համար պատրաստելու է մի բան, որը պատրաստելու է առաջին անգամ։ Եվ ամենամեծ հմայքը դա է։ Մի վայրկյանանոց մի հատ տանգոյի շարժում։ Այո, մեծ տարածքում մի փոքր։ Մի քիչ վալսոտ եղավ, բայց մի քիչ վալսոտ եղավ, բայց մենք ուզեւ ավարտենք։ Դավայ։ Մենք պատրաստում ենք բրոկոլի, այո, համեմված նեկտարին, գոր ճիշտ եմ ասում, նեկտարին, այո, ես ինձ ընթացքում հուշումներ եմ խնդրել։ Նեկտարին ինչ է։ Նեկտարին սոուս, քացախ է այստեղ, չէ՞, քացախ, քունջուտից հետ, քունջուտ կլստենք մի փոքր վրան հետո, եւ սոյայի սոուս չկար։ Բա ասեք, ինչ ախնիկները տեսար ոնց հոտը զգացի, հոտը քաշես կզգաս։ Ինչից ենք սկսում։ Գնացինք, ահա, այս է մի փոքր։ Պիտի ճմռենք մատիկներով։ Կարծում եմ ոչ։ Պիտի ճմռենք գոր։ Այ տղարի ճմռենք։ Այո։ Օժիտի մատանին հանեցի։ Հայ, ահա, մի րոպե կողմից եմ մի փոքր լսեմ։ Ահա։ Նայ ոնց արեմ որ։ Ահա։ Երբ որ կերպար ես կերտում բանի, խոհարարի,
ավելի հեշտ է։ Grand Hotel ֆիլմում, որի մյուս մասում ես էլ հայտնվեցի մի քիչ, Կարենը ֆենոմենալ, շատ համով մի կերպար էր կերտել պերսոնաժ։ Օրինակ ցույց տամ էլի, շատ մի փոքր խոհարար էր, որը կարող էր ժամերով այսպես ընդգծված կտրտել ինչ որ մի բան։ Եվ այդ շատ համով կերպար էր։ Հիմա բայց պետք է մի փոքր համեմենք։ Ահ, դիվար, ահա։ Եվ դրենք։ Այո։ Որտեղ։ Այստեղ դու դիր, այստեղ ես։ Ահա։ Այ, գնաց։ Կտրատենք համեմը, այսպես։ Այդ մեկը սովորել եմ։ Դասավորել, ահա։ հələ հոտը նայ։ Դեռ պատրաստ չի, Դեռ բայց պատրաստ հոտը չի, բայց ընտիր է։ խոստումն ալիս է հոտը։ Պատմիր ինձ խնդրում եմ արվեստանոցի մասին, ինչու որոշեցիր, որ այս տարածքը պետք է ձեռք բերես, գործարկես ու նոր միջավայր ձևավորես։ Որովհետև մենք եւ ընկերներով զրուցելիս ընդհանրապես երբ որ տանը մտածում ես ինչ որ միտեղ գնաս ու այն միջավայրը, որի մասին երազում ես, որը տեսել ես ուղղակի ֆիլմերով կամ ինչ որ մի անգամ Փարիզ գնալուց կամ ինչ որ Իտալիա գնալուց, ու ուղղակի այդ երազանքը երբ որ միշտ մնում է քո մեջ ու ինչ որ մի պահից երբ որ հնարավորություն ես ունենում այդ իրագործել, ուղղակի երկար չենք մտածել ու այս արել ենք։ Հա, ու միացնես բայել կար, որ երկար մտածում ես, չես անում, հա, դրա համար մաքսիմալ քիչ ենք մտածել, հա, ու եկել ենք մեր երազանքի հետևից ու ուզում եմ, որ մարդիկ ուղղակի իմանան, որ սենց տեղ կա ոչ միայն արվեստագետների համար, այլ մարդկանց համար, ովքեր իրենց ուզում են զգալ այդ մթնոլորտում, շփումը, ամենամեծ ստեղծագործությունը, ծանոթությունը, այո, այդ ամեն ինչ այդ մթնոլորտը մենք ամեն կերպ փորձում ենք ապահովել դա կլինի երաժշտության, դա կլինի ինտերիերով, դա կլինի մեր ստեղծած էներգիայով, դա կլինի համեղ որակյալ խմիչքներով, կոկտեյլներով, թե համեղ խոհանոցով, մենք այդ ամենը փորձել ենք ու ինձ թվում է ստացվել է մեզ մոտ, որովհետև համենայն դեպս ով եկել է մինչ այս, միշտ տենց, չգիտեմ, ուղղակի չեն գնացել։ Ուղղակի վերջում եմ որ նու չենք համոզել որ գնան, որովհետև մեզ էլ է դա հաճելի, բայց վառվեց բրոկոլին։ Շրջի, բայց շրջի։ Ճիշտ եմ անում։ Այո, շատ։ Փակեմ։ Մի հատ կարող եմ քեզ ցույց տալ։ Ինչպես պետք է արվի։ Ընդհանրապես, որ ոնց են կտրտում, երբ մանավանդ ջղայն են լինում։ Հիմա նայ, ամենավերջում։ Հասկացա։ Արվեստոտ արեցիր էլի։ Ես արագ չեմ կարող ասել, որքանով էր արվեստով, բայց որ մի քիչ երաժշտություն լինի, այդ շարժումն է կսազեր։ Դնելու տանգո, պիացոլա։ Ահա, կարճան, հիանալի։ Կարեն, պատմիր ինչպես ես դու համատեղում պարողի մասնագիտությունը, ընդ որում պարում ես շատ լավ արտիստների հետ, շատ լուրջ շոուներին ու համատեղում պարողի գործը, պարարվեստը, արդեն նաև ռեստորանային արվեստը, մշակույթը եւ նաև արվեստաբանությունը ինքնին։ Այո, եւ նաև դերասանական։ Դերասանի վարպետությունը դա մի առանձին բան է, քո դերասանական զբաղվածությունը ամենից շատ է։ Հա, ես իրանց համատեղում եմ, որովհետեւ ուրիշ տարբերակ չունեմ։ Այսինքն ես չեմ ընտրել դա համատեղել կամ փորձում կամ մտքովս չի անցել ինչ որ մեկը հանեմ մի կողմ դնեմ։ Բացեմ։ Հա, վառվեց։ Չեմ կորցնում։ Հոտը գալիս է։ Ես անեմ։ Լավ է, թեք։ Լավ է։ Թեքենք։ Էս ես, էս դու։ Դու որովհետև սիրում ես բոլոր չորցնել, թե պարզապես չես կարող հրաժարվել որևէ մեկից, տեսա։ Չեմ կարող հրաժարվել որևէ մեկից։ Էլի փակենք, բայց թե թողնենք։ Մի երկու րոպե փակենք, որ չչորանա։ Այստեղ ինչ ենք փակում, գիտես։ Որ ընդհանուր բան։ Որ չչորանա։ Որովհետև ես սիրում եմ այդ ամենը, նույնիսկ արվեստանոցում, ասենք ունենք մենք բան, դաշնամուր, ու ես անընդհատ ամեն գնալուց ինչ որ մի փուճուր բան սովորում եմ, սենց։ Նայ բրոկոլիս վառեց։ Չէ։
Բայց ինձ թվում է արդեն հանենք, չէ՞։ Հաստատ Անելու ժամանակն է։ Արի, հա, ինձից ու քեզնից բեր։ Սա էսպես, մեկ էսպես։ Մեկը էսպես։ Իրար վրա է, ուզում ես էսպես։ Չէ, մի փոքր։ Որ համեմենք, հետո կշրջենք։ Okay։ Սա կարելի է արդեն։ Դա փակիր։ Սրտիկ։ Սրտիկ։ Մենք բրոկոլիով սրտիկ ենք։ Cute։ Այս սա ամբողջացրեց։ Լրիվ համաձայն եմ։ Ու մի տեսակ տվեց յուրահատուկ բույր։ Հիմա արի վերջին շտրիխը, վերջին։ Ուղղակի գիտես ոնց որ սենց տլապ։ Դե ինչ ասեմ, ես ես բոլորիդ մաղթում եմ Կարենի պես լավ որակով տրամադրություն ստեղծող ոչ պրոֆեսիոնալ, բայց լավ խոհարարի, ընկերոջ, գործընկերոջ, դերասանի, պարողի, լավ ընկերոջ, նաև անձնական կյանքում, որովհետև ես գիտեմ, որ քեզ շատ է օգնում Ռիվան։ Այո, անպայման առանց Ռիվայի ուղղակի այս ամենը չլինի, այս ուղղակի չավելացնեմ, այս ամենը չի լինի առանց Ռիվա, այ որ գան համենան մեզ մոտ, կտեսնեն այդ երկուսից խաչված էներգիաների արդյունքը արվեստանոցում։ Կար, շնորհակալ եմ։ Merci շատ։ Մի փոքր, նայ, ոնց որ այ էստեղից ինձ։ Մեկը քեզ, մեկը ինձ։ Դե մեռա։ Այո։ Հրաշալի է։ Համեղա, թարմա, ամբողջական է։ Իդեալական է։ Ինձ պետք է այս ապարատից։ Ես կբերեմ ես։ Հիմա կարանք տանենք։ Գնացինք։ Տակ չի։ Բոմբա։ Ահա որ համով։ Հա, անկեղծ։ Կար դու համեղ ձեռք ունես։ Ես համեղ սիրտ ունեմ։ Դու համեղ սիրտ ունես եւ համի ուժ ունես։ Շնորհակալ եմ։ Քեզ գալիս են Կարենենց արվեստանոց բրոկոլի ուտելու։ Սա անպայման կներառես ձեր բանում։ Հա, գորգոտնությամբ։ Հա, չէ, շատ համ։ Գորջան, վերջներ։ Խորոված բրոկոլի։ Անհրաժեշտ է բրոկոլի, նեկտար թանձրուկը, ձիթայուղ, քունջութի սերմեր, լայմի ցեդրայի քերուկ։ Բրոկոլին պատրաստելուց առաջ նախընտրելի է բլանշ անել։ Ինչ է դա նշանակում։ Նախ բրոկոլին պետք է 20-ից 30 վայրկյան թողնել եռացրած տաք ջրի մեջ։ Ապա հանում ենք եւ անմիջապես իջեցնում ենք սառցաջրի մեջ, պահելով 10-ից 15 վայրկյան։ Բրոկոլին այսպիսով դառնում է կիսայեպ եւ չի կորցնում իր օգտակար կարևոր հատկությունները։ Հետո այն համեմում ենք աղով, մի փոքր տրորում ենք եւ ցողում ձիթայուղով։ Ածուխի վրա մի լավ խորովում ենք կամ ինչպես այսօր նորաձև է ասել, գրիլ ենք անում։ Հետո վրան ավելացնում ենք նեկտար թանձրուկը եւ քունջութի սերմեր ենք լցնում։ Մատուցելիս վրան անպայման ավելացրեք լայմի ցեդրայի քերուկը։ Այն ավելի ընդգծում է համերը եւ դարձնում շատ յուրօրինակ, սովորական թվացող բրոկոլին։ Ահա եւ պատրաստ է համեղ, օգտակար եւ շատ յուրահատուկ ուտեստը։ Անուշ վայելեք։ Այսօր այսքանը։ Համի ուժի որոնումների նոր ոլորաններ ենք անցնելու։ Դեռ չգիտենք, թե շրջադարձում մեզ ով կամ ինչ է սպասում։ Բայց համեղն ու գեղեցիկը հաստատ մենք կփնտրենք եւ կգտնենք, չէ՞ որ ով ինչ փնտրում է, այն էլ գտնում է։ Իսկ ես համառ եմ, այնպես որ կհանդիպենք մեր համի ուժերի յուրահատուկ խաչմերուկներում։